շինարար, սիրտդ վարի, հոգիդ արդար, դուք կունենաք ձեր տները, քանի որ կան մեր շինարարները։ Ու միասին կկառուցենք մենք ձեր նախընտրած բնակարանները, քանի որ մենք ենք միակ արդար ու իսկական շինարարները։ Մեզ ասում են հայ շինարար, սիրտդ վարի, հոգիդ արդար, դուք կունենաք ձեր տները, քանի որ կան մեր շինարարները։ Ու միասին կկառուցենք մենք ձեր նախընտրած բնակարանները, քանի որ մենք ենք միակ արդար ու իսկական շինարարները։ Դագոր ընկերություն, բարև ձեզ, Սյուզին լսում եմ։ Հա, իհարկե, դա մեր գործունեության հիմնական տեսակն է։ Ներողություն եմ խնդրում, հարգելի հաճախորդ, բայց մենք շենքերի երեսպատումով ենք զբաղվում, ոչ թե աներես հարևանների։ Գիտեք, ձեր ձայնից նենց հասուն, խելացի տղամարդու տպավորություն եք թողնում, բայց ոնց որ սխալվել եմ։ Հաջողություն ձեզ։ Հիմարի մեկը։ Հիմարի մեկը։ Բա, ասենք, պարոն Մեսրոպյան ջան, զանգել են, ասում են, կարող եք աներես հարևանի երեսը պատեք։ Ես էլ չդիմացա։ Ախ, էդ դուք էիք, հա։ Ես տենց էլ գիտեի։ Ոնց։ Համ գիտեիր, ես եմ, համ էլ ասում ես հիմարի մեկը։ Չէ, էդ նկատի չունեմ, նկատի ունեմ, ոնց որ այս ասելուց հետո հասկացա, որ էդ դուք եք։ Լավ, թեթև տար, Սյուզի ջան, կատակ եմ արել։ Տեսի, ես գնում եմ դաչա, այնտեղ թղթեր եմ մոռացել։ Ոնց որ որոշել եմ տղերքին էլ այսօր ազատ օր տամ, դու էլ կարաս Ռուբո հետ պայմանավորվես, հանդիպեք, միտեղ գնաք, մի քիչ ուրախանաք։ Ինչ։ Ասեմ, ես այսօր գնում եմ դաչա, Սյուզի ջան։ Չէ, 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 ես նկատի ունեմ այն վերջի մասը, էլի, Ռուբոյի ու տղեքի ազատ օրվա հետ կապված։ Բա ինչ ասեմ, Սյուզի ջան, ես էլ եմ մարդ, չէ՞։ Չասենք իմ մեջ էլ խիղճ կա, չէ՞։ Ես էլ հասկանալ գիտեմ։ Այ այսքան մարկություն կա, չէ՞, մեջս։ Չնայած, լսի, ասում եմ, կարող է Ռուբոն գնա դաչա։ Էս ինչ արագ մտափոխվեցիք ազատ օրվա հետ կապված, պարոն Մեսրոպյան։ Սյուզի ջան, էդ դու չէիր, որ ուզում էիր դոմոկապսուլային տնակները քո աչքերով տենայիր, հա։ Ոնց։ Այսինքն, ինձ էլ եք ազատ օր տալիս։ Տզեց։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ, պարոն Մեսրոպյան։ Դե արա գործերդ արա վերջացրու։ Ես էլ հեսա կզանգեմ Ռուբոյին։ Ռուբո հոպարի։ Ահա։ Եղավ, Առնակ ջան։ Ապե, բայց հաստատ։ Լավ, լավ, հասկացա, վсё։ Տղեկ։ Տղեկ, Առնակն էր զանգե, ասեց այսօր կիրակի ա։ Հաստատ, բայց այսօր հինգշաբթի է։ Ամբողջ աշխարհի համար հինգշաբթի ա, բայց մեր համար կիրակի ա։ Տղեկ, դուք էլ նույն բանը լսեցիք, ինչ որ ես։ Այդ Ռուբո ջան, այդպես կատակներ մի արա իմ հետ, կյանքիդ մեռնեմ։ Ես սրտից թույլ մարդ եմ։ Բայց ճիշտ է ասում, ապեր։ Հա, ուղղակի երկու բայց կա։ Լավ, էլի։ Ուֆ։ Վերջացրեք, վերջացրեք։ Շատ բան չկա անելու։ 7-րդ հարկի շինաղբն ենք մաքրելու, որովհետև այսօր այդ Բելգիայի հայերը գալու են, ամոթ ա էլի, տես փնտի վիճակը։ Էդ արդեն արել ենք, ուրիշ։ Ուրիշ երկու հոգի մարդ ա պետք որ գնա յատո, ես կասեմ ինչ գործի կա պետք, դրանք վերցնի գա։ Յատո։ Յատո, յատո, յատա, յատո, յատո, յատա, յատո Արմենիա։ Տո զեմզեցրին արա երիքա։ Եթե պիտի կոտլետ ուտեիր, տանը կար։ Ստեղին համով ա։ Նկատի ունեմ ստեղին էլ ա համով։ Բաց այդ տնից դուրս ենք եկել, մարդա մեջ ենք մտել, վատ ա։ Ոյ, շրիշակն ա։ Աչքիս վաղը այդ բելգիահայերը գալիս են իրանց տունը ընդունեն։ Ու ի՞նչ։ Ու այն, որ իմ տվյալներով դրանք շատ բծախնդիր ու վտանգավոր մարդիկ են։ Ու եթե հանկարծ տան հետ մի բան են չլինի, իրանք հաստատ այդ տունը չեն ընդունի, մենք էլ կընդունենք Մեսրոպյանների պարտությունը։ Իսկ ի՞նչ պիտի լինի, որ այն չլինի։ Դիցուք, խազած դուռ, ինչու չէ շքամուտքում աղբ, եւ վերջի վերջո սատկած կենդանու նեխահոտ։ Շարունակեմ։ Չէ, պետք չի։ Զանգետ քաչալի։ Աչքիս այդ ասատուրը էլ իմ զանգերին չի պատասխանում։ Բա ի՞նչ ենք անելու։ Ամեն դեպքում զանգեմ։ Դա լավ ծեծ ա կերել։ Ըստ երևույթին կցանկանա մուռ հանել։ Պարոն Մեսրոպյան, կարելի է։ Հա, Վահե ջան։ Ի՞նչ կա։ Ինյանից սուշի էինք պատվիրել, բերել են։ Հա, շատ լավ է։ Տար խոհանոց, հեսա միասին բոլորս ընդմիջում կանենք։ Հիմա։ Ընդմիջման ժամանակ, Վահե ջան։ Լավ։ Արտակ, այն լրագրողից ցենզուն չկա։ Առնակը ասեց, որ չի էլ լինելու։ Ես ձեր փոխարեն այդքան վստահ չէի լինի։ Սասուն, ախր իմ օրգանիզմը սովոր չէ գործ չանելուն։ Ասում եմ, կարող է գնանք մի բան անենք։ Չէ, չէ, ախպեր, չէ։ Բա որ Մեսրոպյանը կասի, ես ձեզի հանգիստ եմ տվել, դու աղշատում եք։ Չէ։ Լավ, բա ի՞նչ անենք։ Հանգիստ նստած եք, լավ չի։ Չգիտեմ, ախպեր, չգիտեմ։ Ոնց ասեմ, ասենք թե շատ դժվար է։ Այնպես չի, իմ համար հեշտ է, բայց դիմանում եմ։ Ասում եմ, գոնե այն անճար լրագրողը գար, մի բան մոգոներ բռնեինք, տփեինք, զբաղվեինք, էլի մեր համար արա։ Ախպեր, ասում եմ, էդի այն հոգու կանչելու պատմությունից հետո դժվար էր ես կոմերներ եմ։ Էդ էլ կա, էդ էլ կա։ Ռեքեմ։ Արա, վրո, պահել է։ Էս շների ռեպորտաժը cancel։ Ինչի ասես։ Արա, ոնց ինչի։ Դու կա գնաս այնտեղ, ես քեզ տեղից նկարեմ։ Հո դու աննորմալ չես, Արևս։ Ես հո աննորմալ չեմ ասես։ Դու արա շատ լավ էլ աննորմալ ես, է։ Ուղղակի ոչ այդ աստիճանը։ Էլի Միսակն ա։ Ա, ինչ անեմ Միսակն ա։ Դու արդեն ոչ էլ ես եմ ուզում վերցնեմ, որ ուզում ես իմանաս։ Հիմա ինչ ա մտածի, ասո։ Արա վրո, որ հələ չեմ պատասխանել, ինչ իմանամ ինչ ա մտածել։ Ասո, բա պատասխանի։ Կարող է մեջը փող կապել։ Այսօր ապարիկիս օրն ա, ջիգեր։ Վրո, իսկ ամսվա մեջ ինչ որ մի հատ տենց օր կա, որ ապարիկի օրը չի։ Կիրակի։ Արա գնաք։ Շուտով երկրորդ կարգի հաշմանդամ ասատուրը լսում է։ Ասատուր մի նվնվա, հաստատ կստացվի։ Այդ 2 րոպեվա գործ ա։ Լավ, որ անես, քեզ պրեմիա կտամ։ Ինչ պրեմիա։ Լավ։ Հաստատ ստացվող է։ Դրանց մոտ այսօր հանգստյան օր ա։ Հաստատ բոլորը քնած են։ Ոչ բոլորը։ Yeah, այս արդեն հետաքրքիր է։ Ինչն է հետաքրքիր, որ սրանք էլ են սովածանում։ Է, հələ նայ, տղան ոնց ա նայում աղջկան։ Տղայի սիրտը խոցել է Ապոլոնը։ Ապոլոնը չի, ամուրն ա, բայց ընդհանուր միտքը բռնել ես։ Հեռախոսիդ կամերան միացրու։ Միսակը գնում է որսի։ Ես տեսնեմ։ Զարուհի ջան, ինձ մի հատ վարունգի ջուր։ Էս ինչ սպասարկում ա, ես չեմ հասկանում։ Ինչ ա պատահել։ Ինչու ա ձեր սուրճը սառը։ Բայց դուք սառն էիք ուզել։ Ես շատ լավ գիտեմ ինչ եմ ուզել, աղջիկ ջան։ Ու ինձնից ձեզ խորհուրդ։ Հաճախորդին մի հակաճառեք։ Ու ընդհանրապես, եթե ես իմանայի, որ այսպիսի վերաբերմունքի եմ արժանանալու, ոտքս էստեղ չէր լինի։ Հա, բայց ախր դուք եք։ Խնդրում եմ ինձ չընդհատել։ Ու ընդհանրապես Տվեք ձեր բողոքի գիրքը։ Գիրքը գիտեք ո՞րն է, որ այսպես թերթում են։ Դու ինչ ես նայում, այ ոզնի։ Ինչ։ Ոզնի, այն փշերով, ոզնի։ Դու լսի, այ ինչ։ Այ ոչ հարգարժան պարոն։ Ոյ։ Կարծում եմ ձեր վարքագիծը անթույլատրելի է։ Դուք իրավունք չունեք այդպես խոսել այս գեղեցկուհու հետ, մանավանդ որ ինքը ձեզ դրա համար ոչ մի հիմք չի տրամադրել։ Ես վստահ եմ, որ սպառողի իրավունք ասվածի մեջ գոյություն չունի մի կետ, որտեղ սպառողը իրավունք ունի նման վարքագիծ ցուցաբերել։ Ավելին, ես գիտեմ ինչու եք դուք սա անում։ Ձեր նպատակը ինձ սադրելն է, որպեսզի ես ֆիզիկական ուժ գործադրեմ ու ձեր կինը դա նկարահանի։ Զուր մի տանջվեք, չի ստացվելու։ Եվ ավելի լավ կլինի, որ այս գեղեցկուհուն չխառնեք ձեր կեղտոտ գործերին։ Ու ավելի լավ ու տղամարդավարի կլինի, եթե հենց հիմա Զարուհուց ներողություն խնդրեք։ Դե ներողություն խնդրիր։ Դե խնդրեք, երբ եք խնդրելու։ Հենց հիմա խնդրեք։ Խնդրում եմ, խնդրեք։ Ներողություն խնդրեք։ Դե խնդրեք։ Բա վայ մի յա։ Ներողություն։ Ազգուշ այդ կամերան անջատի։ Իմ վարունգի ջուրը խնդրում եմ։ Հոգաչափ շնորհակալ։ Թռել։ Թռել։ Ուրեմն լամինատ։ Թեյով, հա։ Տրավերտի։ Նե, նեյով, բայց ինչ կա։ Ներկ։ Էդի արդեն ասել ես։ Դե ուրեմն յուղաներկ։ Դե յուղաներկը նեյով, հա։ Էդ էլ ես ճիշտ։ Լավ, հանձնվում եմ, ախպեր, չգիտեմ։ Հələ, բայց դու ինչ շինարար, քեզնից ինչ շինարար, հələ Լելյանը չգիտես ինչ է։ Ու вообще սի ապուշ խաղ է, հա, արի ուրիշ բանով զբաղվենք։ Ինչով, ինչով։ Դե օրինակ, արի պատրաստենք Եգիպտոս գնալու։ Ես լրիվ պատրաստ եմ, կյանքիդ մեռնեմ, երկու զույգ նասկի եմ գցել չամադանիս մեջ, մայկա, թլուսիկ, շորտիկ, սաղ դրել եմ, ախպեր։ Սասուն էդ պահով չէ, հոգեբանորեն։ Էդի ո՞րն է։ Այ դու, օրինակ, եսքան վաղ սայմալյոտ նստած կաս вообще։ Դե այն խաղա հրապարակներում այդ կոպեկով սամալյոտներից, հա։ Ուրեմն սկսում ենք այդտեղից, ապեր։ Նայ, առաջի հերթին աերոպորտ գնալուց պետք է ուշադիր լինես, հանկարծ պասպորտը չմոռանաս։ Ո՞ր, լավ ասի, գիտես չէ, դե չի հաստատ թողելու էի տունը։ Ախր մի նեղացի, Սասուն ջան, տենց տուպոյ մարդիկ ախր շատ կան, ես իմ անձնական փորձով եմ ասում։ Լավ, էդի անցանք, հա։ Արի հասկանանք մի հատ, вообще չամադանը կշռած կաս։ Ասես, սրանք ստե ինչ են անում։ Բրո, 8 ամիս ա ստեղ ապրում են։ Չէ, նկատի ունեմ բակում, ապեր։ Է, բակում ինչ պիտի անեն, ինչ էլ են բակ խաղում են։ Հա։ Բայց ոնց որ ուղղակի նստած են։ Տենաց երկար են նստելու։ Սպասի գնամ հարցնեմ գամ։ Իե, հո դու ապուշ չես, արևս։ Տենան կճանաչեն։ Համբերության աստվածներից մի քիչ համբերություն տվեք էլի։ Մի քիչ էլ փող ուզի, էլի արևս։ Անավառոց ձենդ կտրի էլի։ Թող մտածեմ ոնց անենք, մտնենք պազեստ, որ սրանք մեզ չճանաչեն։ Ասես, ասում իսկ եթե շորից հագնենք։ Ինչ։ Հեչ, վրո, հեչ։ Չհասկացա, վատ բան եմ ասում, ասոս։ Դե նրանք չեն ճանաչի, վատ մասկիրովկա է, կմտածեն ինտերնետ քաշող ենք։ Արա, վրո, ինձ մեկ-մեկ թվում է, որ դու ինձ ձեռ ես առնում։ Ինչի՞։ Որտեւ մարդ այդքան ապուշ չի լինի, էլի։ Հոբիտ ես, արևս։ Հիմա այդ շորը, որ հագնենք, դեմքը ծածկելու է։ Հա, այ, էդ էլ ես ճիշտ։ Վեր կաց, ախպեր ջան, վեր կաց, վեր կաց գնում ենք, շուտ արա։ Ուր, ուր, ինչ ա եղել։ Ես գիտեի, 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 զգում էի, ասում էի, չէ՞, որ մի բան լինելու է։ Այս ցավը տանեմ, ոչ մի բան էլ չի եղել։ Գնում ենք Տիգրան մեծ բնակելի համարիր, շենք, ախպեր ջան։ Շենք գնում ենք, ինչ անենք, Առնե։ Ասենք տղերքին ասենք սխալ եք հանգստանում։ Թե, դե չասենք։ Ասածս նա որ չպարտադրենք, բայց դե կարելի առաջարկել։ Այսինքն։ Դե այսինքնը որն այ ախպեր, գնանք առևտուր անենք, գնանք նստենք իրար դիմաց, մի քիչ իրար գովանք էլի։ Քել։ Առնակ, ճիշտն ասած, մտքովս չէր անցնում, որ այս նախադասությունը կասեմ, բայց ոնց որ լավ բան ես ասում։ Լավ, բայց այդ միսակներին ուշադիր կլինեք։ Այ Լիլիա ջան, դու այդ միսակները պետք է ուշադիր լինեն, մեզ ինչ կա։ Մենք մեր համար գնում ենք անշառ խմելու։ Լավ, մի երկու փոքր գործ ունեմ, վերջացնեմ ու գնանք։ Հա, համ էլ как раз բելգիահայերին կդիմավորենք։ Ոնց որ օգտակարն ու հաճելին կհամատեղենք, էլի։ Չհասկացա։ Էդ ինչ հաճելի բելգիահայեր են, Միխայելիչ։ Լիլիա ջան, բելգիահայերը օգտակարի մեջ են մտնում։ Իրանք մեր բոլոր շենքերում բնակարան են առնում։ Իսկ հաճելին ես ի նկատի ունեմ տղերքի հետ նստելը։ Բա։ Չգիտեմ, չգիտեմ։ Լավ, լավ, Արտակ ջան, գործը տարա վերջացրու, մինչև հասնենք, տղերդ էլ как раз խանութից կգան, յատո են գնացել։ Շուտ արա ախպերս։ Լավ։ Գրիշա։ Բարև ձեզ։ Հազար բարև։ Բարև դեդ։ Տո 10,000 բարև, ինչի՞ չէ նաև 100,000 բարև։ Ախպեր ջան, եկել ենք գործիքները թարմացնենք։ Շատ էլ լավ եք արա։ Ջանիկ։ Ջանիկ չէ, ախպեր, շրիշակ։ Ես ջրիտակն եմ։ Հա որ։ 100% ախպեր։ Մեր հետ է աշխատում, մենք իրանը տենց ենք, էլի ոնց որ ասում։ Մեր հետ է, ահագին ժամանակ է մեր հետ է աշխատում։ Շատ նման է մեր հարևան Ջանիկին, բայց դե մի կողմից էլ ասում եմ, դժվար Ջանիկը ձեր տղեկից լիներ։ Էդ ինչի՞։ Դե եթե դու Ռուբոյի բրիգադից ես, ուրեմն նորմալ տղա ես։ Դե իմ ասած Ջանիկը բառադի գյադա է։ Ախպեր, մեր հետ աշխատողները կարգին տղեկ են սաղ էլ, ախպեր, բառադի գյադեք չեն։ Գոտիկները, գոտիկները, գնա գոտիկները։ Աղա, ես հասկացա ինչ պիտի անենք։ Ասես քնած չէի, ֆոկուս էի դզում։ Տո լսի, այ չքնաս դժխուհի։ Ա դու տունս տեից մոտիկ էր, չէ՞։ Հա, ինչի՞։ Ահա, այնգի առաջ կասեմ։ Արա, էս կոմարի։ Ռուբ, էս ինչ կայֆն ա, շատ cute ա։ Ապրես, հիմա նույն տեքստը հայերեն։ Վայ, նկատի ունեմ շատ սիրուն ա, շատ լավն ա։ Աղջիկո առնակ ով վատ բան չէր առնի։ Մեր չնայի։ Վաու։ Լսի, ասում եմ, կարող է մենք էլ էս տնակներից առնենք, որովհետև մինչև դու մեր տունը սարքես, մենք կծերանանք։ Կանենք, կանենք։ Մերսի։ Լսի, շատ հավես ա, իսկական տուն ա։ Վաու։ Բաղնիքն էլ ա գժական, ասա, Ռուբ։ Լսի, ասում եմ, ես կարդացել եմ, տեղադրման ինչ-որ թույլտվություն պարտադիր չի։ Կարող է մենք էլ հողի վրա մի հատ տուն տեղադրենք։ Ռուբ։ Խաչո ջան, ես տենց էլ շնորհակալություն չհայտնեցի քեզ։ Էն անշնորհակալ հաճախորդի հետ կապված։ Կարաս ոչ էլ ասես, Զարուհի ջան։ Չէ, դե տենց ոնց կլինի։ Լավ։ Բա ե՞րբ կասես։ Հիմա կասես։ Դե ասա։ Դե Խաչո, թող ասեմ։ Լավ, մի բարկացի, Զարուհի ջան։ Շնորհակալություն, Խաչո։ Ինչի համար, Զարուհի ջան։ Զարուհի ջան, ասում եմ, քանի սենց ժպտալու գծի վրա ենք, կարամ մի հատ բան հարցնեմ։ Հարցրա։ Ես շանս ունեմ քո հետ ընկերություն անելու։ Դե ոնց ասեմ, Խաչո։ Չէ, ոնց կա, դու տենց ասա։ Երևի չէ։ Ընդհանրապես։ Տես, Խաչո, դու իրոք շատ լավ տղա ես, բայց մենակ էդ քիչ ա, ախր։ Լավ, սենց ասեմ։ Ասենք 1000 բալանոց սիստեմ։ Ինչքան շանս ունեմ։ Մեկ։ Մեկ։ Բայց կարևորը շանս ունեմ։ Ասա որ cute ա, մայրիկ ջան։ Սենց մեզ ոչ մեկ չի ճանաչի։ Տղա, բա, մանավանդ այդ ձեռիդ կամերա։ Ոայ, էսի բայց ինչ ա։ Սպասի, սպասի, գնամ մի երկու հատ տոպրակ վերցնեմ, համ էդ կամերատ կգցես մեջ, համ էլ որտեղ ես տեսել առանց տոպրակ տատիներ։ Հա, էդ էլ ես ճիշտ։ Արա, չնայած ինչ եմ։ Սասուն, մնաց պարապենք, ոնց ես Եգիպտոս տեղ ռուս աղջկեքին խոսացնելու։ Չէ, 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 պետք չի ամեն պարապել, ես այդ հարցում լրիվ գել եմ։ Դե գել ես, գել ես, ավելի լավ, արի փորձենք, պատկերացրու ասենք, ես թույն, շատ թույն, սիրուն ռուս աղջիկ եմ, դու եկել ես ինձ խոսացնես։ Հո, բայց, Մարգար ջան, կներես իհարկե, բայց քեզի ռուս հետն էլ սիրուն աղջիկ շատ դժվար է պատկերացնել, էդի չենի։ Արա Սասուն, խիստ սենց դառը կուտ պտի լնեիր։ Արա մի քիչ ֆանտազիայիդ զոր տու, էլի, ոչինչ։ Լավ։ Здравствуй, красавица։ Здравствуй, незнакомец։ Կնիչ խոսաս, աղբոր պես մի խոսա էլի։ Է, դե դերից դուս մի արի, էլի, Սասուն։ Հա, լավ, լավ, всё։ Чем могу я тебя помочь, угощать։ Արա, ինչ угощать, ինչ угощать, արա, անդե սանկ all inclusive ա, ձրի էլի Սասուն, արա, ռուսը տես կուտ չի ուտի, այ աղբեր։ Արա, աղբոր պես արի թողենք, հետո կփորձենք էլի։ Ասո ջան, էս տոպրակները հասկացանք, բա էդ կոպալը որտեղից։ Անդեղից, որտեղից որ տոպրակները։ Աղբեր, չէ, հենա, տատիներ են, արի գոնե գնանք այդ տատիների հետ փորձի։ Հա, այդտեղ տատիների փորձենք, հետո կգանք կօգնենք, փորձենք, չգիտեմ, բան։ Արա մի ցրի էլի Սասուն, արա ինչ։ Արա դե լավ էլի, հեսա օգնեմ, գանք փորձենք էլի դա։ Արա։ Տատի ջան, դուր օգնեմ, ցավդ տանեմ։ Ահո, վայ, չէ, չէ, տղա ջան, մերսի, ես կտանեմ։ Թող օգնեմ, նոր կասես մերսի, կյանքիդ մեռնեմ, թող։ Չէ, չէ, լավ ա, թոռնիկ ջան, ես կտանեմ։ Հայ, տատի ջան, բա մոչի ես ծանր վեշը թողեմ դու տանես, թող բռնեմ։ Տղա ջան, ծանր չի, ես կտանեմ, էլի, հա։ Դուր, տատի։ Այ տղա, ասում եմ կտանեմ, էլի, վայ։ Դու չես։ Ահա, բայց ինչի դες կոպիտ տատը։ Բայց դու ոնց որ տատի չես, հա, տատի։ Արա Մարգարը, լարի տեսում եմ բռնե, Մարգար։ Ասա, կզանգեմ։ Արա, դու թող ձեռքս ջարդիր, դու ջարդել չես տեսել, հեսա, թե ջարդելը դու կտենաս, հեսա ոնց է, հիմա ինչ ես մոգոր, Մարգար, արի, թե արի Մարգար։ Հա, այդ տղա, էդ դու չենք մտնում շենք, արա, հա։ Քեզ вообще ինչքան փող ա պետք, որ էլ էս կողմերը չերևաս, արա։ Էդ ուզում եք կաշառք առաջարկեք, հա։ Այ պատկան մարմինները են, դրանով կզբաղվեն։ Սասուն պլասկագուբցիդ տուր։ Յա, դու հենց ես խառնը պահի, պտի դու արա գործ անեն էդ բռնել։ Դու ինչ գործ, ուզում եմ եղունգները քաշեմ։ Հար քաշի։ Այ, չէ, չէ, դա, տղեկ ջան, խնդրում եմ էլի, ես հարթաշուրթերից ֆոբիա ունեմ։ Աղբերներ ջան, աղբերներ ջան, հələ եկեք, եկեք, եկեք։ Մեսրոպյաններ ջան։ Էս ինչ է։ Էս փաստորեն մենք էինք ուզում ձեզ անակնկալ անեինք, էլ ձեր անակնկալը ոնց որ ավելի հետաքրքիր է, հա։ Թո բա ի՞նչ ա, կյանքիդ մեռնեմ։ Ես ու Մարգարը Եբիկտոսի փորձ էինք անում։ Ինչ էիք անում։ Դե Եբիկտոսի փորձ է, բայց դա այդքան կարևոր չի։ Այդպես նստած եմ, մեկի տանը ես ու ես զույգը, ասենց քողարկված մտնում են շենք։ Բայ, ես եմ բռնեցրեցի կյանքիդ մեռնեմ։ Դե հենա շարունակությունն էլ տենում եք, էլի։ Արա Փիսո, փաստորեն դու իսկականից կատվի պես 9 կյանք ունես, հա։ Բայց զույգը ուր ա։ Ոչ, չէ, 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 տղեկ ջան, ինչ զույգ, ինչ բան է, ոչ մի զույգ չկար։ Ես մենակ եմ եղել։ Խնդրում եմ էլի, բաց թողեք ինձ, հաջորդ անգամ խոսք եմ տալի էլ չի կրկնվի։ Մենք էլ չգիտենք դու էս անգամ ինչ էիր ուզում անել, որ մի հատ էլ մյուս անգամ չկրկնվի։ Ախպերներ, հələ տեսեք ում եմ բերել։ Ուրեմն ես իմ համար երջանիկ, երջանիկ քայլում էի։ Մեկ էլ տենամ վազող տատի։ Վազող տողով մոտս կասկածելի մտքեր առաջացան։ Շարունակությունն էլ էս ա, տենում եք էլի։ Լավ, հələ մենք կպարզենք, թե դուք ինչ էիք անում ստեղ։ Իսկ մինչև այդ Սասուն, Հա ջան, ասում ես Եբիկտոսի փորձ էիք անում։ Թո բա ինչ էինք անում, դու դու Գործն էլ հել է իրան խեղդում ա, չէ՞։ Դու սաղ գործը այդ ցավը տալեմ, է։ Ոնց ասեմ, ասենք թե հիմնական ասենք թե Ապրեք, տղերք ջան։ Անուշ, անուշ ախպերներ ջան։ Անուշ արեք։ Լավն էր։ Տերք ջան, էսա բարով խերով շենքը հանձնենք, վերջացնենք։ Այնքան ազատ օր եմ տալու։ Այսպես գալու եք, խնդրեք, ասեք՝ Միխայել ինչ ջան, գործ տուր աշխատենք։ Ասա։ Հա, հաստատ։ Ես որ հաստատ չեմ խնդրի։ Հոգնել եմ։ Տո դեբիլ էլի, դրան այ 50 անգամ ասի մտնում ես այդ գաջի։ Մեսրոպյաններ ջան, էնա ագահը մնացել այն գաջի մեշոկների տակ, որ խնդրեմ կարող ա տղեքին ասեն գան օգնեն են դրան քաշենք անենք։ Չէ, չի լինի։ Էդի մնաց վաղը, ապեր։ Այսօր տղերքի ազատ օրն ա։ Բա Դե չի լինի, չի լինի։ Բարի ախորժակ տղեկ ջան։ Հələ կանգնի, հետ արի։ Հուսով եմ հիմա հասկանում ես, չէ՞, տղերքը ամեն օր ինչերի մեջով են անցնում։ Հուսով եմ քո այդ ֆեյք ռեպորտաժների թարգը կտաս։ Դե գնա։ Հա, բարի ախորժակ տղեկ ջան, անուշ արեք։ Մարգար ջան, բաժակները մի հատ էլ լցրու։